Այս պահին մարզահամերգային համալիրում ընթանում է Եվրոպական համայնքի գագաթնաժողովը, օրվա ինչ ուղերձով եք պատրաստվում քայլերթով շարժվել դեպի մարզահամերգային համալիր։ Երկու հիմնական ուղերձ ունենք։ Առաջինը ներհայաստանյան, ներքին քաղաքականության առնչվող և երկրորդը արտաքին քաղաքականության առնչվող, իսկ ավելի կոնկրետ ադրբեջանական քաղաքականության դեմ և Եվրոպայի փաստորեն սառը հայացքի ներքո ադրբեջանական հանցագործությունների սաստկացումը Հայաստանի Հանրապետության տարածքում և հատկապես Արցախում։ Սա է խնդիրը, ներսում մենք կոչ ենք անելու եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյաներին աչք չփակել Հայաստանում դեմոկրատիայի, ժողովրդավարության հետընթացին և արդեն անթաքույց միահեծան բռնակալության հաստատմանը։ Հայաստանում մենք այսօր ունենք տասնյակ, տասնյակ քաղբանտարկյալներ, շինծու գործերով մարդկանց դատում են, անտրամաբանական մեղադրանքներով մարդկանց դեմ քրեական գործեր են հարուցում և որպես խափանման միջոց ընտրում են կալանքը, այսինքն զրկում են ազատությունից, իսկ իշխանության հետ կապ ունեցող անձանց կամ պետական համակարգում ծառայած անձանց ծանր հանցագործությունները մնում են, մարդկանց դեմ քրեական գործ են հարուցում, բայց որևէ հետևանք չկա, մասնավորապես Սոնա Մնացականյանին մահացու վրահերթի ենթարկած վարորդի դեպքը հիշենք։ Այսինքն, որպես իրական, եթե Եվրոպան որպես իրական բարեկամ է ուզում հանդես գալ Հայաստանի համար, չի կարող աչքերը փակ պահել Հայաստանում տիրող այս ապօրինությունների վրա։ Գիտեք, Մարտին Լյութեր Քինգի հայտնի խոսքը կա, չէ՞, որ ասում է՝ կհիշենք ոչ թե մեր թշնամիների խոսքերը, այլ մեր ընկերների լռությունը։ Ես հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանը և իր խումբը փորձում է ընդդիմությանը ներկայացնել որպես ռուսական ազդեցության գործակալ, իրենց պատկերել որպես արևմտյան արժեքների ջատագով, ժողովրդավարության ջատագով, բայց այս ամեն ինչը իրականության հետ որևէ աղերս չունի։ Մենք միշտ հանդես ենք եկել Եվրոպայի հետ սերտագույն հարաբերությունների հաստատման օգտին, մասնավորապես ՍԵՊԱ-ի ՍԵՊԱ-ի ամբողջական, ամբողջ ծավալով իրականացման օգտին։ Մյուս խնդիրը իհարկե վերաբերվում է Արցախին, արցախահայությանը։ Արցախի ժողովուրդը ենթարկվել է ցեղասպանության, էթնիկ զտման և քաղաքակիրթ աշխարհի պարտականությունն է ապահովել արցախցիների անխոչընդոտ, հավաքական և անվտանգ վերադարձը իրենց հայրենիք։ Մենք Բաքվի բանտերում ունենք բանտարկյալներ և պետք է հստակ քայլեր ձեռնարկվեն բանտարկյալներին օր առաջ ազատ արձակելու ուղղությամբ։ Եվ իհարկե մենք չենք կարող մի վայրկյան անգամ դադարել մտածել բանտի զնդաններում պահվող մեր հայրենակիցների ճակատագրի մասին։ Հայաստանին չէին դատապարտում որևէ հարցում և Արցախի կարգավիճակի ամրագրման նպատակ չէին հետապնդում։ Ավելին ասեմ, 874 և 884 բանաձևերին դեմ է քվեարկել հենց, ոչ թե դեմ է քվեարկել, դրանց իրականացումը բոյկոտել է հենց Ադրբեջանը, հայտարարել է, որ դա չի անի, որովհետև այնտեղ հստակ պահանջ կար կատարելու Մինսկի խորհրդաժողովի ներկայացված ծրագիրը, որը ասում էր՝ պետք է բացվի խորհրդաժողով, որտեղ պետք է հստակեցվի Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակը։ Ավելին ասեմ, Ադրբեջանից պահանջվում էր զորքերը դուրս բերել Մարտակերտի շրջանից։ Այսինքն, հասկանում եք, չէ՞, որ եթե աշխարհը Արցախը դիտեր Ադրբեջանի մաս դեռևս 93 թվականին, չէր ասի՝ Ադրբեջան, քո զորքերը հանի Մարտակերտի շրջանից։ Եվ ցավալի է, որ Եվրոպան ծափահարեց, և շատ ավելի ցանկալի է, ներողություն, սա շատ ավելի ցավալի է, որ Նիկոլ Փաշինյանը ծափահարեց և որ հիմա ասում է՝ ես պատրաստ եմ գնամ։ Ակնհայտ է, որ ասել եմ՝ պիտի գնաս, ինքն է կգնա։ Պարոն Խաչատրյան, կարծես հիմա Երևանը դարձել է հակառուսական հայտարարությունների կենտրոն։ Տեսեք, քիչ առաջ, օրինակ, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը խոսում էր ոչ թե հակառուսական, այլ այստեղից թեզեր են հնչում, որոնք նաև հակառուսական են, որ Հայաստանը նախկինում դիտվում էր որպես ռուսական արբանյակ ինչ-որ մի սեղանի շուրջ։ Հայտարարություններ են արվում, օրինակ, Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիից, որ, չգիտեմ, այդ անօդաչու թռչող սարքերը Կրեմլի ուղղությամբ եւ Մոսկվայի վրա այսպես կդառնան, այս վախի չգիտեմ ինչ։ Մենք ու այս ֆոնին Հայաստանում առաջիկայում ընտրություններ են ու Հայաստան ներկայացվում է որպես պրոռուսական մի կենտրոն նախկինում։ Հիմա փոխվում է այդ ուղեծիրը։ Այս մասով ինչ կարող եք ասել։ Զելենսկին թող իր դարդերը լացի, չեմ ուզում որևէ կերպ անդրադառնամ իր ելույթին։ Մակրոնի հայտարարությունը հարված էր Փաշինյանի այս 8 տարվա ամբողջ քարոզչությանը, թե մեր թավշյա հեղափոխությունը արտաքին օրակարգ չի սպասարկել, ունեցել է զուտ ներքին օրակարգ, իսկ Մակրոնի հայտարարությունը ցույց են տալիս, այ որ հեղափոխությունը չլիներ, թավշյա հեղափոխությունը չլիներ, Հայաստանը վերածվելու էր, նո, Ռուսաստանի ֆորպոստ էր դառնալու, հիմա Հայաստանը ազատվեց։ Հիմա թող Փաշինյանը մի հատ վերջապես կողմնորոշվի, դա արտաքին հեղափոխություններ, արտաքին ուժերի կողմից խրախուսված, որովհետև եթե դու ունես արտաքին օրակարգ, պարզ է, որ կլինեն ուժեր, որոնք քեզ կաջակցեն, թե զուտ ներքին օրակարգ, ներքին նպատակներ հետապնդող հեղափոխություն, լավ, իրանց այդ տերմինը օգտագործեմ։ Այո, ես քիչ առաջ էլ նշեցի, որ Հայաստանը փորձ արվում ներկայացնել որպես ռուսականության կենտրոն, որ ընդդիմությունը այսօր ռուսական շահերն է առաջ քաշում, բայց Ստեփան երբ ստորագրվեց, ով էր Փաշինյանը հեղափոխությունից առաջ։ Եվ արդյոք Փաշինյանը ամբողջ ծավալով է իրականացնում այն, ինչ որ նախատեսվում էր համապարփակ եւ ընդլայնված համագործակցության ծրագրով։ Իհարկե ոչ։ Մենք ասում ենք, որ պետք է լինել իրատեսական, եւ իրատեսականությունը Ստեփան իրականացնելն է ամբողջ ծավալով։ Հիմա Խաչատրյան, մի ներքաղաքական հարց։ Առաջին նախագահն այսօր հնարավոր հետընտրական զարգացումների մասին է խոսել, թե նա այժմ դրա մասին է մտածում։ Ձեր դաշինքը պոտենցիալ հետընտրական զարգացումներ կանխատեսում է հիմա, եթե ընտրությունների արդյունքների հետ կապված հարցեր լինեն, ըստ ձեզ գործընթացներ կլինեն փողոցում։ Այսօր ինչ հայտարարել, չգիտեմ, ընդհանրապես երեկվա հայտարարության մաս, երեկվա հայտարարությունները, այո, որ ասում է ընտրական գործընթացը երեք փուլից է բաղկացած. նախընտրական, քվեարկություն եւ հետընտրական։ Այո, Փաշինյանը, մենք չենք բացառում, որ Փաշինյանը տեսնելով, որ չունի աջակցություն, թե նախընտրական փուլում կարող է գնա օրենքի խախտման, թե բուն քվեարկության ժամանակ եւ թե հետընտրական փուլում։ Այնպես որ այո, պատրաստ ենք բոլոր զարգացումներին։ Այսինքն չեք բացառում, որ ընտրությունների արդյունքները կարող են եւ հարցեր առաջացնել ընթացքը բուն քվեարկության։ Չեմ բացառում։ Չեմ բացառում, ավելին, երբ Փաշինյանը տեսնի, որ չի կարողանում արդար ընտրություններով վերարտադրվել, բոլորովին չեմ բացառում, հակառակ համոզված եմ, որ ինքը կփորձի գնալ իշխանազավթման, պետական հեղաշրջման։ Բայց ընտրողները, ժողովուրդը պարտված պետք է լինի իր քվեին տեր կանգնել։ Պարոն Խաչատրյան, տասնյակ պատվիրակություններ են Երևանում, նրանցից գոնե մեկից ընդդիմությանը նաև հանդիպելու առաջարկ կամ քննարկում եղել է վերջին օրերին։ Գիտեք, ես ճիշտն ասած վստահ չեմ, որ այս հանդիպման ֆորմատը Չէ, ոչ, գագաթնաժողովին զուգահեռ։ Այս պայմանությամբ չեմ կարող որևէ բան ասել։ Պարոն Խաչատրյան, 8-րդ գագաթնաժողովին մասնակցել է նաև Թուրքիայի փոխնախագահը։ Կուզեինք այդ մասով մի բան ասեք, ինչ կտասա։ Ես ուզում եմ հերթական անգամ փորձ անել կարծրատիպերը կոտրել։ Մենք երբեք չենք ասում Թուրքիայի հետ պետքա դռները փակենք, իրանց հետ չխոսենք։ Լավ, սա երկու իրար հետ թշնամացած հարևանների խնդիր չի։ Խոսքը գնում է Թուրքիայի հետ հարաբերությունների, մենք կողմ ենք Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը, բայց ոչ ի հաշիվ մեր ազգային շահերի, մեր ազգի իրավունքների, բայց ոչ Թուրքիայի պատվիրած երաժշտության ներքո։ Թուրքիան փակեց Հայաստանի հետ սահմանը 93 թվականի ապրիլին Քարվաճառի ազատագրման օրը։ 3 տարի է անցել, ներողություն, 6 տարի է անցել, ինչ Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ Քարվաճառը հանձնվեց Ադրբեջանին։ Թուրքիան չի բացում սահմանը, այսինքն ինքը այսօր իսկ Հայաստանի դեմ վարում է պատերազմական, թշնամական գործողություններ։ Այսինքն եկել է, բայց չի նշանակում, որ մենք պետք է այդ հարցը չբարձրացնենք եւ չասենք, որ մենք ունենք ոչ միայն պատմական իրավունքներ, որտեղ ցեղասպանության ճանաչման խնդիրը, որ մենք ասում ենք ցեղասպանության ճանաչման աշխատանքները, ճանաչման եւ դատապարտման, իրանք ոչ թե պատմական արդարության վերականգնման խնդիր են միայն, այլ այսօրվա անվտանգային խնդիր է։ Ցեղասպան պետությունը միջազգային օրենքի համաձայն պարտավորություն է ստանձնում, պարտավոր է ապահովել զոհի անվտանգությունը։ Դա առաջին եւ երկրորդը այսօր այս պահի դրությամբ, լավ, մայիսի 4 ժամը տասնչորս անց տասը րոպե Թուրքիան մեր դեմ թշնամական քաղաքականություն է իրականացնում։ Դա պատերազմի դրսևորումներից